Մարզպետ Արթուր Նալբանդյանը նախամփոփեց համապետական շաբաթօրյակը, նշելով, որ եզակի նախաձեռնությանը մարզից 14,000 մարդ է մասնակից եղել։ Նախաձեռնությունը մաքրել է տարիների վաղեմություն ունեցող աղբանոցներ։ Մարզի ղեկավարը շնորհակալություն հայտնեց համայնքների ղեկավարներին աշխատակազմերին ակտիվ մասնակցության համար։ Մաքրվել են տարածքներ, որտեղ տարիներ շարունակ աղբաթափվել է և երբեք չի մաքրվել։ Ուզում եմ ինքս շնորհակալություն հայտնել բոլորին, հատկապես այն համայնքի ղեկավարներին, ովքեր ակտիվ մասնակցություն ցուցաբերեցին այս կարևոր գործընթացի մեջ։ Եվ ուզում եմ իմ շնորհակալությունները փոխանցել ձեր համայնքի այն բնակիչներին, ովքեր ակտիվ մասնակցություն ունեցան, մեզ համար շատ կարևոր է ծրագիրը։ Շնորհակալությանը հաջորդեց հոր դորը, այն, որ պետք է չթողնել տարածքներ նախտոտել, կիրառելով ցանկացած մեթոդ, բացատրական աշխատանքներից մինչև վարչական միջոցներ։ Հավոզված եմ, որ յուրաքանչյուր համայնքի ղեկավար պատասխանատվությամբ է մոտենում իր համայնքի մաքրության գործին։ Եվ խնդրում եմ ու պահանջում, որպեսզի այսուհետևս մաքրությանը սանիտարական վիճակին համայնքների չափի։ Հայաստանի Հանրապետության օրենսդրական և գերատեսչական իրավական ակտերի մասին մարզի տեղական ինքնակառավարման մարմիններին իրազեկելու հարցով մասխորթի առաջին զեկույցն աշխատակազմի ղեկավարին էր։ Փոփոխությունների էին ենթարկվել տիմորենքը, մասնավորապես համայնքի ղեկավարի լիազորությունների նոր գործառույթներ են ավելացել սոցիալական պաշտպանության ոլորտում։ Եվ այդ լիազորությունների համար օրենքով նախատեսված համայնքային սոցիալական աշխատողի ինստիտուտը ներդրվեց։ Մասնավորապես 5000-ից ավելի բնակիչ ունեցող համայնքի աշխատակազմում ստեղծվում է համայնքային սոցիալական աշխատողի հաստիք։ Սա կապված է նաև սոցիալական աջակցության մասին Հայաստանի Հանրապետության նոր օրենքի հետ, որտեղ հստակ ամրագրված են սոցիալական աշխատողի հիմնական իրավունքները և պարտականությունները։ Ես խնդրում եմ 5000 և ավելի բնակիչ ունեցող համայնքներին ուշադրություն դարձնել և հնարավորինս կարճ ժամկետներում սոցիալական աշխատողի հաստիքը ներդնել։ Հաջորդը գնումների մասին օրենքին էր վերաբերում, որն ապրիլի 25-ից ուժի մեջ է մտել։ Խոսվեց նաև արտակարգ իրավիճակներում բնակության պաշտպանության մասին օրենքի փոփոխության մասին, մասնավորապես պետական կառավարման և թիմ կազմակերպությունների բնակության ազդարման և իրազեկման կարգի փոփոխության։ Աշխատակազմի ղեկավարի զեկույցում տեղեր գտել նաև պետության նախագահի հանձնարարականը։ Մինչև 2019 թվականին ավարտը նախատեսվում է առաջնահերթության կարգով գուցել զոհված մահացած զինծառայողների անօթևան ընտանիքների և առաջին խմբի հաշմանդամների բնակարանային ծրագիրները։ Հնարավորինս սերբ ժամկետում պետք է համապատասխանեցվի համապատասխան նորմատիվ իրավական ակտերին և հաստատքները պետք է ուղարկենք պաշտպանության նախարարություն։ Մարզի համայնքների բյուջեների 2017 թվականի անցած ժամանակաշրջանի սեփական եկամուտների կատարման մասին զեկուցեց ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Հրաչ Պապոյանը, տեղեկացնելով, որ այս մասով դարձյալ մտահոգիչ հարցեր կան՝ մուտքեր չունեցող համայնքներ և բաց թողումներ։ Նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատությամբ եկամուտների հավաքագրումը ապահովել է 106.4%։ Մարզի համայնքների բյուջեները 2017 թվականի 4 ամսվա կտրվածքով նախատեսված եկամուտների հավաքագրումը ապահովել է 98.7%-ով կամ նախատեսված 2,058,000,000 դրամի դիմաց հավաքագրվել է 2,031,300,000 դրամ։ Համայնքների սեփական եկամուտների հավաքագրումը մայիսի 1-ի դրությամբ պլանային 838,000,000 դրամի դիմաց կազմել է 511,500,000 դրամ կամ 95%։ 2016 թվականի նույն ժամանակահատվածի համեմատ հավաքագրումը աճել է 20,4 միլիոն դրամով կամ 4,1%։ Վերջին ամիսները վերլուծությունը ցույց է տալիս, որ համայնքների սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշներում հանգման միտում է նկատվում։ Մայիսի 1-ի դրությամբ միայն 45 համայնքներում կատարողականը կազմել է 100% և բարձր, 2016 թվականին դեռ 39 համայնքի փոխարեն 80-ից 100% հավաքագրում ապահովել է 2016-ին 38 համայնք, 17-ին 25 համայնք։ Մարզի 16 համայնքի սեփական եկամուտների հավաքագրումը 60%-ից ցածր է։ 2 համայնքում՝ Ջրաշենում և Սարամեջ համայնքում, ընդհանրապես սեփական եկամուտների մուտքեր չեն գրանցվել, իսկ հողի հարկի գծով 18-ում մուտքեր չեն ապահովել։ Այդ համայնքներն են Հալավար, Կարաբերդ, Այգեհա, Ծաթեր, Հաղպատ, Մղար, Չկանոս, Սարչապետ, Բլագոդարնոյ, Պետրովկա, Պաղախյուր, Արցենի, Ապավեն, Նորխաչակա, Ծարալան և Հոմնանաձոր համայնքներ։ Մարզպետի հարցն ուղղվեց Ջրաշենի համայնքապետին։ 100 դրամ չկա ժողովի ձեր հարցերը։ Քո հողի հարկը դու ինչի՞ ես գուցել այս ամսվան։ Ես գլխավոր։
Մարզի ղեկավարը ևս մեկ անգամ խստիվ հանձնարարեց մեծ ուշադրություն դարձնել և հետևողական աշխատանք տանել սեփական եկամուտների հավաքագրման գործում։ Հրար Պապոյանը ներկայացրեց նաև աշխատավարձերի պարտքերի ցուցանիշները, որոնք կան միայն մարզկենտրոն Վանաձորում։ Այս մեկ ընդերությամբ պարտքերը կազմել են 64.1 միլիոն դրամ, որն ամբողջությամբ Վանաձոր համայնքի աշխատավարձի պարտքն է։ Սակայն նշեմ, որ մայիսի 29-ի դրությամբ աշխատավարձի պարտքը Վանաձոր համայնքում կազմում է 5.204.700 դրամ։ Օրակարգի հաջորդ հարցում մարզի համայնքներում 2017 թվականի առաջին ԵռԵմսյակում իրականացված վարչական հսկողության արդյունքներն էին։ Մարզպետանի աշխատակազմի իրավաբանական բաժնի պետ Ալիք Սահակյանը փոխանցեց, որ ստուգումներ են արվել մի շարք համայնքներում՝ Փամբակ, Քարաբերդ, Քարաձոր, Գարգար, Շենավան, Միխայելովկա։ Բաժնի պետը ներկայացրեց ֆինանսական բնագավառին արձանագրած խախտումները, ընդգծելով այն, որ բացառությամբ Ստեփանավան համայնքի այլ համայնքների ղեկավարների կողմից չեն կիրառվում վարչական վարույթներ, տեղական տուրքերը և հարկերը չվճարող բնակիչ ների նկատմամբ։ Ֆինանսական բնագավառում չեն պահպանվել նաև թիմ օրենքի 84.6 երկրորդ կետի պահանջները։ Այսինքն մինչև համայնքի հնգամյալ զարգացման ծրագրի կամ տարեկան բյուջեի նախագծերը համայնքի ավականու հաստատմանը ներկայացնելը պետք է կազմակերպվի և անցկացվի հարյուրավոր բաց լսումներ կամ քննարկումներ։ Իրավական ակտերի մասին ՀՀ օրենքի 27.1 հոդվածով սահմանված ժամկետներում։ Տեղական տուրքերը առանձին դեպքերում գանձվում են ուշացումներով կամ թերի է պահպանվում տեղական տուրքերի և վճարների մասին օրենքի 15-րդ հոդվածի պահանջը, ըստ որի տեղական տուրքը պետք է գանձել նախքան այդ լիազորությունների կամ գործողությունների իրականացումը, ելնելով սույն օրենքին համապատասխան սահմանված տեղական տուրքի դրույթաչափերը։ Սահակյանը ներկայացրեց նաև հողաշինության բնագավառում արձանագրված խախտումները։ Համայնքի օգտագործողներին տրամադրվում է վարձակալության հողամաս առանց համայնքի ավականու հետ համաձայնեցելու։ Մասխորթի նիստին ներկա Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման և զարգացման նախարարության տարածքային կառավարման վարչության պետն իր նկատառումները հայտնեց համայնքներում հայտնաբերված իրավախախտումների, մասնավորապես սոցիալական օգնությունների տրամադրման վերաբերյալ։ Վերջին ընտրադարձավ նաև նախարարության և մարզպետանների համատեղ աշխատանքին, ընդգծելով, որ կառավարության աշխատակազմումը 2017-2025 թվականների զարգացման ռազմավարական ծրագիրը, վերջինս խոսեց նաև դրա կարևորությունից։ Զարգացման ռազմավարությունների իրականացման և նպատակներն են ընդգծված և գերակայությունները և գերական խնդիրները։ Եվ դրանք ապահովելու համար մենք հիմա նոր փաստաթուղթ ենք սկսում մշակել, դրանք գործառնական ծրագրերն են։ Բոլոր մարզերի բոլոր համայնքները պետք է կարողանան զարգացնել իրանց կարողությունները, մասնագետների ունակությունները մրցունակ ծրագրեր գրելու մշակելու համար։ Մարզի ղեկավարն ամփոփելով մարզխորհրդի նիստը տվեց մի շարք հանձնարարականներ, գլխավորում պահելով սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշների դաշտում առկա բաց թողումները։ Եթե նույնիսկ ես համայնքի ղեկավար եմ և ուզում եմ, որ մուտք ապահովի իմ հողի հարկը, իմ գույքի հարկը, գոնե ես պարտավոր եմ, չեմ վճարում։ Գոնե այդ համայնքային ծառայողները, քանի համայնքային ծառայողները, բայց չեմ վճարում։ Բայց ո՞նց հնարավոր է ամսի 25-ը ու վճար չլինի։ Սա խոսում է այն մասին, որ համայնքի ղեկավարներ ունեն, նպաստից նպաստ են հարկավակում, թոշակից թոշակ, ինչ ամբողջ ու նպաստարով թոշակարվել։ Նիստի ավարտին եղան նաև հայտարություններ։ Անետ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։